Նախորդ տարվա 11 ամիսների տվյալներով Հայաստանի շինարարության ծավալը կազմել է ավելի քան 644.5 միլիարդ դրամ, ինչը 2024-ի ցուցանիշը գերազանցում է ավելի քան 20%-ով։ Մասնավորից բացի պետական պատվիրատուները նույնպես իրենց կարողությունները զարգացրել են եւ արդեն իրենց ռեսուրսներով պատրաստ են սպասարկել այն մեծ ծավալի կապիտալ շինարարական ծրագրերը, որոնք իրականացվում են այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Կոմիտեն պատվիրել է քաղաքաշինական 25 ազգային նորմերի մշակումը, որոնք վերաբերում են շինարարապարակների կազմակերպմանը, ավտոկայանատեղիներին եւ ավտոլիցքավորման կայանների հրդեհային անվտանգությանը, հիդրոտեխնիկական թունելներին, օդանավակայաններին, ճանապարհաշինությանը, շինարարական աշխատանքների տևողությանը, շինարարական կոնստրուկցիաների հուսալիությանը եւ այլն։ Զուգահեռաբար կոմիտեն սկսում է Եվրամիության նորմերի տեղայնացման փուլային գործընթաց։ Մթնոլորտային օդի աղտոտվածության խնդիրների շարքում շինարարության գործոնը նվազագույնի հասցնելու նպատակով սահմանվել է, որ աշխատանքների ընթացքում պետք է իրականացվեն հոշենստեցման միջոցառումներ եւ կիրառվեն օդի մաքրման համակարգեր։ Պետք է շինարարապարակի ներսի ճանապարհները պատված լինեն բետոնե ծածկույթով, իսկ այն հատվածները, որոնք ճանապարհներ որպես չեն ծառայում, ունեն հողային մակերես, պետք է խճապատված լինեն, հոշեճնշիչ, հոշեզսպիչ եւ ջրային մառախուղ առաջացնող սարքավորումների կիրառությամբ արտադիր պահանջ ենք սահմանել, որ բոլոր շինհրապարակները պետք է կահավորված լինեն դրանով։ Կառավարության որոշմամբ ընդունվել է շինարարության ոլորտում գնագոյացման նոր քաղաքականություն, խորհրդային տարիներից գործող մեթոդաբանության փոխարեն։ Քաղաքաշինության օբյեկտի նախահաշվային իրական արժեքը որոշվելու է ընթացիկ գների հաշվառմամբ, վերացել է նախագծային փաստաթղթերի շրջանակներում նախահաշիվների կազման պարտադիր պայմանը։ Հանրապետության գրեթե ողջ տարածքն ապահովված է տարածական պլանավորման փաստաթղթերով, բոլոր մարզերի 971 բնակավայրեր արդեն ունեն հաստատված գլխավոր հատակագծեր եւ գոտեվորման նախագծեր։ Լրամշակման փուլում են միայն Արարատի մարզում 1 բնակավայրի եւ Սյունիքի մարզում 3 միկրոռեգիոնալի մակարդակի համակարգված տարածական պլանավորման փաստաթղթերը։ Հաստատվել է շենքերի եւ շինությունների անձնագրավորման կարգը։ Մեր քաղաքացիները կարողանան հասկանալ, թե իրենց շենքը, որտեղ նրանք բնակվում են, ինչ սեյսմակայունություն ունի, ինչ հնարավոր բացական ազդեցություններ ունեն, որոնք են դրանց լուծումները, էներգոարդյունավետության մակարդակը։ Քաղաքաշինության ոլորտի թվայնացման համատեքստում 2025 թվականի հունվարի 1-ից բոլոր մարզերում եւ Երևանում կառուցապատման թույլտվությունները տրամադրվում են բացառապես էլեկտրոնային եղանակով։ Վարդանյանի խոսքով թվային հարթակ է տեղափոխվելու նաեւ հողամասերի նպատակային նշանակության փոփոխության գործընթացը, իսկ թվայնացման ամենամասշտաբային քայլերից է լինելու քաղաքաշինական կադաստրի ստեղծումը։ Քաղաքաշինական գործունեության որակի գնահատման նպատակով կառավարության որոշմամբ հաստատվել է լիցենզավորված անձանց վարկանշավորման եւ մոնիթորինգի իրականացման կարգը։ Այն կազմակերպությունները, որոնք ունենան միջինից բարձր վարկանիշ, կիրառվի խրախուսական միջոցառումներ, օրինակ բանկային երաշխիք տրամադրելու պահանջը կվերացնենք, նրանց նկատմամբ կիրառենք այլ խրախուսական մեխանիզմներ, հնարավորություն կընձեռնենք մի քանի օբյեկտներ ունենալ, իսկ ցածր վարկանիշ ունեցողի դեպքում ուղղակի հնարավորություն չի ունենա, օրինակ 1-ից ավել օբյեկտներ շինարարական վերցնելու։ Քաղաքաշինության կոմիտեի համակարգմամբ մշակվել է Սևանի թերակղզու հատվածում շուրջ 2.8 կիլոմետր երկարությամբ եւ 6.5 մետր լայնությամբ ջեմուղու նախագծման մշակման աշխատանքների նախագիծը, որի իրականացումը նախատեսված է այս տարի։ Տիգրան Վակիմյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։